Մի կարևոր բան արձանագրենք, Աջափնյակի մետրոյի կայարանը մեր ամենամեծ առաջնահերթությունն է, այսինքն սա Երևանի քաղաքապետարանի ամենակարևոր ծրագիրն է։ Սա նշանակում է, տիկին Բաբայան, որ այսուհետ շաբաթական ռեժիմով, այսինքն երկուշաբթի օրերին, առաջինը, ինչ պետք է զեկուցվի այս դահլիճում, վերաբերելու է Աջափնյակի մետրոյի կայարանի կառուցման գործընթացի հետ կապված պրոցեսներին։ Ամենամիկրո դետալը նույնիսկ, բայց ես պահանջում եմ, որ շաբաթական ռեժիմով մենք ունենանք այդ ուղղությամբ արված աշխատանք և ամեն շաբաթ ունենանք զեկուցելու նյութ, որը նշանակում է, որ ես ինքս անձամբ շաբաթական ռեժիմով, երբ որ պետք է գործընկերներին զանգահարել, նամակ գրել, գրություն ուղարկել, չգիտեմ, հոգնեցնել, զզվացնել իրանց այս թեմայով, ես նույնպես դա իրականացնելու եմ։ Եվ այսուհետ շաբաթական ռեժիմով, տիկին Բաբայան, ես ակնկալելու եմ, որ դուք զեկուցելու եք այն քայլերի մասին, որ նախորդ շաբաթվա ընթացքում մենք իրականացրել ենք, որպեսզի այս ծրագիրը ևս մի քայլ, երկու քայլ, երեք քայլ, չորս լոնգ առաջ գնա։ Եվ սա դառնալու է նորման մինչև այն պահը, երբ որ բուն իրական շինարարությունը մենք կսկսենք այդտեղ։